Բարև ձեզ, ես Միքայել Բադալյանն եմ, Էրեբունի պատմահնագիտական արգելոց թանգարանի տնօրենն եմ։ Եվ այսօր շատ կարևոր օր է, այսօր թանգարանների միջազգային օրն է, ինչի կապակցությամբ ես ձեզ շնորհավորում եմ եւ ձեզ եմ ներկայացնելու մի հետաքրքիր տեղեկություն հաղորդում Էրեբունի պատմահնագիտական արգելոց թանգարանի կրթական ծրագրերը խորագրում։ Այստեղ տեսնում եք մեր պաստառը թանգարանների միջազգային օրվան նվիրված։ Իդեմ ասեմ, որ այսօր մենք ունենալու ենք բազմաթիվ հետաքրքիր միջոցառումներ, այնպես որ հետևեք մեր Facebook-յան էջին, հետևեք մեր YouTube-յան էջին, բաժանորդագրվեք մեր YouTube-յան էջին եւ այսօր կանցկացնեք հաճելի կրթական ժամանց Էրեբունի պատմահնագիտական արգելոց թանգարանի հետ։ Միանգամից անցնեմ բուն նյութին։ Առաջի կրթական ծրագիրը դա պատանի հնագետն է, ուսումնական կրթական ծրագիր, որը սկիզբ է առել 2012 թվականին, արդեն 8 պեղաշրջան ուսումնական գործել է եւ ինքս պատիվ ունեմ լինելու այդ ծրագրի ղեկավարն ու համակարգողը։ Ինքը իր բնույթով տարածաշրջանում միակ նման ծրագիրն է, որի նպատակն է, որպեսզի հնագիտությունը հանրահռչակել դպրոցականների շրջանում, ինչպես նաև այդ տարիքի երեխաների մեջ սերմանել այն կարևոր հանգամանքը, որ հենց նրանք են հանդիսանում մեր պատմամշակութային ժառանգության պահպանողը, կրողը եւ հանրահռչակողը։ Այս ծրագրին կարող են մասնակցել բոլորը եւ այս ծրագիրը անվճար է, տարիքային սահմանափակումն է 17-ից 17, չնայած երբեմն մենք նաեւ ընդունում ենք ավելի բարձր տարիքի մասնակիցների։ Դպրոցը բաղկացած է տեսական եւ գործնական դասընթացներից, ուսումնական ծրագիրը, տեսական դասընթացները 6-ն է, 45 րոպե տևում է դասը, այնուհետև 15 րոպե ընդմիջում, կրկին երկրորդ 45 րոպեն դասի ժամանակ շարունակվում է։ Այստեղ մենք անցկացնում ենք 6-ը դաս, որտեղ ներկայացնում ենք մեր սաներին տարբեր դասախոսություններ PowerPoint-ի միջոցով, տեսնում եք նկարները հատուկ լսարանում, թե ինչ է հնագիտությունը, ինչպես պետք է պեղել, ինչ է հնագիտական արշավախումբը, ինչ շրջափուլեր կան, ինչ կարևոր գործառույթներ պետք է իրականացնի հնագետը, ինչպես կարդալ ուրարտական սեպագիր արձանագրություններ, ինչ է Վանի թագավորությունը, Էրեբունին, թաղման ծեսի մասին, հետ ուրարտական ժամանակաշրջանի մասին եւ այս տեսական դասընթացները ավարտելուց հետո սովորաբար մենք այցելում ենք Երևան մոլի հարևանությամբ գտնվող Բիայնական դամբարան եւ ամրապնդում մեր գիտելիքները թաղման ծեսի վերաբերյալ եւ իհարկե դիտում ենք գիտահանրամատչելի ֆիլմեր, որոնք եւս ամրապնդում են մեր գիտելիքները։ Այնուհետեւ մենք իրականացնում ենք նաեւ սեպագրի ընթերցման դասընթացներ տեղում, քանի որ Էրեբունի թանգարանը Հայաստանի ամենահարուստ վայրերից մեկն է, որտեղ դուք կարող եք գտնել բիայնական սեպագիր արձանագրություններ, եւ այստեղ տեսնում եք, որ մեր փոքրիկ պատանի հնագետները ինչ խանդավառությամբ փորձում են ընթերցել սեպագիրը, եւ բացի այդ իրականացնում ենք վերգետնյա հնագիտական ուսումնասիրությունների դասախոսություններ, ինչպես հավաքել վերգետնյա նյութը, ինչպես թիմով աշխատել, եւ գլխավոր նպատակներից մեկը այն է, որ մենք թիմ ենք եւ գործում ենք թիմով։ Ամենագլխավոր դերանունը պատանի հնագետ դպրոցում ոչ թե եսն եմ, այլ մենք ենք, մենք կախարդական դերանուն։ Այս ամենից հետո սկսում են մեր ուսումնական դասընթացները Էրեբունի թանգարանի կողքը գտնվող ուսումնական արհեստական պեղավայրում, որը կառուցված է Էրեբունի ամրոցի մի շարք կառույցների գրեթե կրկնօրինակման հիման վրա, այստեղ դուք կարող եք տեսնել կարասային սրահ, այլ սրահներ եւ այլն։ Իմիջիայլոց ասեմ, որ արդեն մեր Շենգավիթ մասնաճյուղում մենք եւս ունենք պատանի հնագետ դպրոցի ուսումնական պեղավայր եւ մոտ ժամանակահատվածում մի ուսումնական պեղավայր կունենանք նաեւ Կարմիր բլուր մասնաճյուղում։
Դասընթացները տեսագործնական տևում են 10-ից 14 օր, որտեղ մենք մեր սաներին սովորեցնում ենք շերտ առ շերտ պեղել եւ զգալ, թե ինչ է հնագիտությունը եւ ինչպիսի կարեւոր առաքելություն ունի հնագիտությունը։ Նրանք բաժանվում են խմբերի։ Նրանցից մեկը լուսանկարիչն է, մեկը վերականգնողը, մի խումբը հնագետները եւ շերտ առ շերտ նրանք փորձում են պեղել, բացի այդ նաև ձեռք են բերում նոր ընկերներ, նոր գիտելիքներ եւ նաեւ մասշտաբով բոլոր կանոնները պահպանելով մենք իրականացնում ենք այս գործընթացը։ Ահա օրինակ դուք տեսնում եք կարասի միջից մենք հացահատիկ ենք անում, այնուհետև երեխաների միջի հնաբուսաբանը պետք է պարզի, թե ինչ բույսերի հետ գործ ունենք։ Մեծ հետաքրքրություն ունի այս դասընթացը եւ տեսեք, թե ինչպես են այլ դպրոցականներ գալիս հետաքրքրում եւ իրենք եւս փորձ արնում ուրեմն ընդգրկվել այս դասընթացներին։ Դասընթացը եզրափակվում է քննությամբ, որտեղ տրվում է տեքստ, տեստ եւ ստուգվում են մեր սաների գիտելիքները, կարողությունները, հմտությունները եւ հաճախականությունը, եւ եթե նրանք անցնում են տեստը, ապա ստանում են հատուկ սերտիֆիկատներ պատանի հնագետ դպրոցը ավարտելու համար եւ հատուկ բաժեր իրենց նկարներով եւ անուն ազգանուններով համապատասխանաբար գրված։ Այդ բաժերով մեր սաները, երբ ցանկանան իրենց ընկերների, ընտանիքի անդամների հետ, կարող են անվճար այցելել Էրեբունի, ինչպես նաև Կարմիր Բլուր եւ Շենգավիթ արքելոս թանգարաններ։ Ասեմ, որ մենք մինչև այսօր պահում ենք կապը մեր բազմաթիվ սաների հետ եւ ի ուրախությամբ պետք է նշեմ, որ նրանցից կան նաեւ ոմանք, օրինակ Արման Եղիազարյանը, ով ընտրել է հնագետի ճանապարհը եւ այսօր արդեն ավարտական թեզն է իր պաշտպանում, մասնակցում է պրոֆեսիոնալ հնագիտական պեղումների եւ երեխաներից շատ-շատերը, որոնք փոքր են 11-12 տարեկան, եւս ընտրել են հնագետի ճանապարհը։ Սակայն մեզ համար սա առաջնահերթ նպատակ չէ, մեզ համար շատ կարեւոր է, ինչպես նշեցի, սերմանել այն գաղափարը, որպեսզի նրանք սիրեն մեր հնագիտությունը եւ մեր հուշարձանները։ Մեր աշակերտները, մեր սաները հնարավորություն են ստանում նաև մեկ օր մասնակցելու Էրեբունու հայ-ֆրանսիական արշավախմբի կողմից Էրեբունի ամրոցում իրականացվող պեղումներին եւ դրանք անում են մեծ ոգևորությամբ։ Հետաքրքիր փորձեր ենք արել, հատկապես եվրոպական ժառանգության օրերին, եւ մեր սաների հետ հատուկ դասընթաց վարելուց հետո նրանք իրենք են դառնում էքսկուրսավար եւ փորձում էքսկուրսիա տանել իրենց հասակակիցների համար։ Այստեղ կարող եք տեսնել մեր պատանի հնագետներից Արամը էքսկուրսիա է տանում իր հասակակից դպրոցականների համար, ինչը անում է մեզ պատվով, եւ պետք է նշեմ, որ մեր շրջանավարտները շատ լավ էքսկուրսավար են եղել եւ մեծ գովասանքի խոսքեր են ստացել։ Սրա մյուս տարբերակը, այս պատանի հնագետ ծրագիրը գործում է մոտ 2 ամիս, կորոնավիրուսի ավարտից հետո անպայման մենք կվերսկսենք այս ծրագիրը եւ անվճար է, յուրաքանչյուր ոք կարող է հայտարարությունը տեսնելուն պես գրանցվել եւ դասընթացը սկսելու զգալ մասնակցել, եւ թանգարանը ապահովում է ամեն պարագայով, գործիքներով եւ մնացած մյուս պարագաներով։ Մենք ունենք նաև «Արի պեղենք միասին» կրթական ծրագիրը, որը կրում է որոշակի մարքեթինգային բնույթ, իհարկե երբեմն եվրոպական ժառանգության օրերին, թանգարանային գիշերներին, թանգարանների միջազգային օրվա ժամանակ մենք նաև անվճար նման վարպետաց դասեր ենք իրականացնում, սակայն տարբեր կրթահամալիրներ կարող են որոշակի ծառայությունների դիմաց գալ Էրեբունու, ինչի չնայev Շենգավիթի ուսումնական պեղավայրեր, հմուտ հնագետի ուղեկցությամբ, այսպես ասած, պեղումներ իրականացնել, հաճելի ժամանակ անցկացնել, գտնել տարբեր արժեքավոր իրեր, իսկ մենք այստեղ ունենք շատ հետաքրքիր իրեր, ամբողջական իրեր, որոնք մեծ խանդավառություն են պահանջում, եւ եթե ցանկություն առաջանան ինչ որ կրթահամալիրների մոտ կամ ինչ որ դպրոցների մոտ, մենք սիրով պատրաստ ենք համագործակցության։
Հաջորդ կրթական ծրագիրը, որը մենք իրականացնում ենք Հայաստանի Նետաձգության ազգային ֆեդերացիայի հետ համատեղ եւ հատկապես մեզ շատ լավ գործընկեր հմուտ նետաձիգ Նունե Վասիլյանի հետ համատեղ, դա նետաձգության վարպետաց միջոցառումն է Կարմիր Բլուրում, երբեմն նաեւ արել ենք Երևանում, բայց գլխավորապես այս միջոցառումը իրականացնում է Կարմիր Բլուրում, որտեղ նախ առաջինը ցուցադրվում են հմուտ նետաձիգների կողմից հատուկ նետաձգության վարժություններ, կրակոցներ եւ այլն, այնուհետեւ նետաձիգների օգնությամբ արդեն յուրաքանչյուր ոք կարող է կրակել թիրախին եւ այնը ոչ մեկ անգամ, բազմաթիվ հարյուրավոր մենք այցելուներ ենք ունենում այս միջոցառումների ժամանակ, ամենափոքրիկներից մինչև մեծահասակներ, եւ հետաքրքիր է, որ հազարամյակներ հետո Թեյշեբայինի ամրոցի պարիսպների մոտ այս խորհրդանշական վայրում մենք կրկին լսում ենք նետասելակների ձայները։ Մյուս կրթական ծրագիրը, որը իրականացվում է Շենգավիթ արքելոս թանգարանում, դա կավագործության վարպետ դասը հայտնի վարպետ Բարսեղ Հարությունյանի հետ, որտեղ մեր երեխաները, աշակերտները իրենք իրենց ձեռքերով վարպետի օգնությամբ սարքում են տարատեսակ խեցեղեն առարկաներ, այնուհետև նախշազարդում են այդ խեցեղենը, եւ ի միջայլոց ասեմ, այդ խեցեղեն այն է փոքրիկ սափորիկներ, նման տարատեսակ ուրեմն կարասիկներ մնում են հենց նվեր երեխաներին։ Մենք իհարկե նաեւ անում ենք անվճար նման դասընթացներ, բայց ունենք նաեւ մարքեթինգային տարբերակը, որի մասին քիչ հետո ես կներկայացնեմ։ Մյուս հետաքրքիր ծրագիրը Արի գրեն կուրարտերը, երբ մենք աշակերտներին սովորեցնում ենք ինչպես կարդալ, գրել, սովորել տարական հիմունքները Բիայնիլի ուրարտուի սեպագիր գրային համակարգի, եւ նրանք փորձում են տեղադրել վանկերը, գաղափարագրերը, կազմում են արքաների անուններ, քաղաքների անուններ, իրենց անունները, բաժանվում են տարբեր թիմերի, մրցում են, եւ այս կրթական ծրագիրը եւս մեծ հաջողություն է վայելում մեր դպրոցական այցելուների շրջանակներում։ Խաձան իմաստությամբ շատ կարևոր մեր վերջի ձեռբերումներից կրթական ծրագիրը, որը իրականացնում են մեր գիտահետազոտական եւ մարքեթինգի ու արտաքին կապերի բաժինը, հանձինս գիտաշխատող Մարինե Գիրակոսյանի, Նայրա Ավետիսյանի եւ մեր ճարտարապետ վերականգնող Ռուբեն Սարգսյանի։ Այս մասին, եթե դուք ցանկանաք, հատուկ մեր YouTube-յան ալիքում կա առանձին դասախոսություն մեր գիտաշխատող Մարինե Գիրակոսյանի կողմից, շատ հետաքրքիր մի ծրագիր է, որը եթե դիտեք, կարծում եմ, որ ձեզ անչափ կողքեվորի եւ դուք մեկ պատճառ կունենաք, որպեսզի այցելեք Երևանի թանգարան։ Իդեպ ասեմ, որ այս ծրագրին մասնակցելով դուք ստանալու եք բազմաթիվ առավելություններ Երևանի թանգարան այցելելու ժամանակ։ Բնականաբար մենք կազմակերպում ենք նաև տարբեր քվեստեր, ահա կարող եք տեսնել քվեստերից մեկը, երբ Երևանի ամրոցի տաճարի մոտ հատուկ հուշումներ են պահված եւ դպրոցականները, այստեղ ռուս երեխաներ են, մենք նաև համագործակցում ենք արտասահմանյան տարբեր կազմակերպությունների հետ եւ փորձում են այս հուշումները գտնել եւ գտնել գաղտնաբառը, գտնել այն իրը, որտեղ պահված է գանձը, եւ ահա տեսնում եք, հենց պատանի հնագետ պեղավայրում նրանք գտնում են սունդուկը, բանալիով բացում են եւ ուրեմն գտնում են այն կարևոր գանձը, որը նրանք փնտրել են։ Եվ եթե դուք ցանկանաք մասնակցել մեր կողմից իրականացվող կազմակերպող քվեստերին, կրկին կարող եք գրել մեր մեյլին, կրկին կարող եք կապվել Երևանի պատմահնագիտական արքելոս թանգարանի հետ, մենք այս առումով միշտ բաց ենք համագործակցության համար։ Մենք կրթական ծրագրերից շատ կարևոր են նաև դասախոսությունները տարբեր դպրոցներում,
ասեմ, որ վերջի տարիներին դրանք եղել են բազմաթիվ, հատկապես Երևան քաղաքի տարածքում, նաև պետք է ուրախությամբ նշեմ, որ մեր կարմիր բլուր մասնաճյուղի վարիչ պարոն Վահե Սարգսյանը եւս վերջի ժամանակահատվածում բազմաթիվ մի շարք հետաքրքրաշար դասախոսություններ է իրականացրել մայրաքաղաքի տարբեր դպրոցներում Էրեբունու կարմիր բլուրի վերաբերյալ։ Մենք կազմում ենք նաև փաթեթներ, ահա օրինակ ռուսական շուկայի համար նախատեսված փաթեթը, որը արդեն մեծ ուշադրության է արժանացել եւ մենք ունենք առաջարկներ տարբեր համագործակցության, օրինակ շատ հեղինակավոր մի ռուսական ընկերության հետ, որոնք աշխատում են 30 դպրոցների հետ եւ շուտով համաձայնագիր ենք նրանց հետ ստորագրելու, որտեղ կա նույն այս քվեստը, նույն արի պեղենք միասին, արի գրենք ուրար տերենը, նետաձգությունը եւ նույն կավագործությունը, որը փաթեթի տեսքով ներկայացված է եւ եթե ինչ որ մեկը կցանկանա եւս կհետաքրքրի այս փաթեթը, ապա կարող է դիմել Վերեբունի թանգարան եւ մենք պատրաստ ենք քննարկման եւ համագործակցության։ Իդեմ ասեմ, որ հայկական շուկայի եւ հայ այցելուների համար փաթեթային արժեքները բոլորովին այլ են, քան արտասահմանյան մեր այցելուների համար։ Մյուս բլոկը մեր ծրագրերի, կրթական ծրագրերի արդեն առցանց են եւ այս առումով մենք ձեռք ենք բերել բազմաթիվ հաջողություններ։ Պետք է նշենք, որ այս առումով մենք օգտագործում ենք մեր Facebook-յան էջը եւ նաեւ մեր նորաստեղծ YouTube-յան ալիքը։ Իդեպ խորհուրդ եմ տալիս կրկին բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին եւ պետք է նշեմ, որ օրեցօր մեր հետեւորդների թիվը Facebook-յան էջում ավելանում եւ ավելանում է, եւ ես վստահ եմ, որ դրանց թիվը էլի է ավելանալու, եւ այս առումով Էրեբունի պատմահնագիտական արգելոց-թանգարանը փորձում է տալ այնպիսի կրթական ծրագրեր, որոնք կլինեն կրթելի, նաեւ կապահովեն հաճելի կրթական ժամանց։ Դրանցից են օրինակ դասախոսությունները, որը մենք տեղադրում ենք առաջինը մեր YouTube-յան ալիքում, այնուհետև Facebook-յան էջում, որտեղ դուք կարող եք տեսնել բազմաբովանդակ գիտահարամաչելի դասախոսություններ Վանի թագավորության, Էրեբունի, Շենգավիթի, Կուրարաքսյան մշակույթի եւ այլ կարեւոր թեմաների մասին։ Ահավասիկ 15 դասախոսություն արդեն կա, որոնք կարող եք դուք նայել եւ դրանց թիվը գնալով ավելանալու է, եւ մեր թանգարանի տարբեր աշխատակիցներ գիտահարամաչելի կերպով ներկայացնում են այս դասախոսությունները։ Անպայման խորհուրդ եմ տալիս, որպեսզի դուք մտնեք մեր YouTube-յան էջը, բաժանորդագրվեք եւ նայեք այս հետաքրքիր դասախոսությունները։ Շատ գրավիչ են մեր ճարտարապետ Ռուբեն Սարգսյան, ճարտարապետ վերականգնող Ռուբեն Սարգսյանի կողմից արված երաչափ վերակազմությունները, որոնք գլխավորապես վերաբերվում են Էրեբունու եւ կարմիր բլուրի տարբեր կառույցներին, եւ նաեւ հատուկ մեծ, անչափ մեծ հետաքրքրություն են վայելում այն նյութերը, որոնց միջոցով դուք 300 աստիճան կարող եք պատտվել այդ երաչափ վերակազմություններում եւ զգալ ձեզ հին ուրարտական թակավորությունում, շուտով նաև կզգաք ձեզ նաև Կուրարաքսյան ժամանակաշրջանում։ Այս առումով մենք շարունակելու ենք այս երաչափ 3D վերակազմությունները, եւ ասեմ, որ մենք պլանավորում ենք, որպեսի ամրոցում հատուկ QR կոդերի միջոցով մեր այցելուների համար տրամադրել հարթակ, որով նրանք հավաքելով այդ QR կոդը կարող են հենց կանգնած օրինակ տաճարի պատերի առջև կամ Սունազար դահլիճում նրանք կարող են հայտնվել այն իրավիճակում, այն վերականգնված իրավիճակում, որը եղել է ուրարտական ժամանակաշրջանում։ Իհարկե մենք վերակազմության փորձեր ենք առաջարկում Ռուբեն Սարգսյանի կողմից, բայց պետք է նշեմ, որ դրանք բավական հաջողված են եւ հուսանք, որ մոտ ապագայում արդեն այդ QR կոդերը կգործեն։ Ահա, տեսնում եք կարմիր բլուրի
վերակազմություններից, եթե դուք նայեք մեր Facebook-յան էջը, դուք արդեն կարող եք նաև նման վերակազմություններ, նաև արդեն պատտել 360 աստիճանով, ձեր մկնիկով, հա, կամ touch հարթակով եւ վայելել հնագույն ժամանակաշրջանը։ Մյուս մեր կրթական ձևաչափը դա Էրեբունու, Կարմիր բլուրի եւ Շենգավիթի մասին տարբեր գիտահարամատչելի տեղեկություններն են, որոնք մենք տեղադրում ենք մեր Facebook-յան էջում։ Դրանք վերաբերում են ինչպես կառույցների, այլ նաեւ տարբեր երևույթների կապված այս հուշարձանների հետ, եւ շատ մեծ հետաքրքրություն է վայելում BIN-ապատում այս կրթական ձևաչափը, որտեղ մենք գիտահարամատչելի տեղեկություններ ենք առանձնացնում BIN-ական տերության տարբեր իրադարձությունների, երևույթների վերաբերյալ, եւ նաեւ մեր նպատակն է, որպեսզի մենք ինքներս գիտակցենք, որ հենց մենք ենք եւ միայն մենք ենք այս կարևոր մշակույթի գրողները։ Շատ հետաքրքիր ձևաչափ է եւ մեր հետևորդների մեծ հավանության է արժանանում։ Եկեք միասին սովորենք BIN-ի ուրարտուի սեպագրերում վկայված բառեր, որտեղ նշվում են թե սեպագիր համակարգով գրելու ձևը եւ թե դրա տարընթերցումը եւ թարգմանությունը, եւ այս ամենի շնորհիվ մենք կարողանում ենք նաեւ որոշակիորեն տրամադրել տեղեկություն, եւ ասեմ ձեզ, գրեթե ամեն օր մենք ստանում ենք նամակներ, երբ մեր Facebook-յան հետևորդները մեզանից ցանկանում են իրենց անունը գրված վիճակում կամ ինչ-որ այլ հնարավոր բառեր, եւ հնարավորության դեպքում գրեթե միշտ մենք դրական կերպ արձագանքում ենք, եւ պետք է ասեմ, որ այս հարթակը մեծապես նպաստեց, որպեսզի Վանի թակավորության սեպագիր արձանագրությունը զգալիորեն հանրահռչակվի, եւ մենք շարունակելու ենք այս կարևոր գործունեությունը։ Մյուս կարևոր հարթակը, որը մենք նոր ենք ստեղծել, իդեպ ասեմ, եթե դուք այսօր հետևեք մեր Facebook-յան էջին, նման ծրագրի մասնակցելու հնարավորություն կունենաք եւ նույնիսկ կարող եք մրցանակ շահել, ուրեմն սա կոչվում է գուշակիր թվերը, երբ մի վերևի հատվածում դրված են թվեր, իսկ ներքևի հատվածում արդեն թվերը եւ իրենց նշանակությամբ, եւ դուք պետք է գուշակեք, թե ինչ թվերի մասին գործ ունենք, կրկին բազմաթիվ հետևորդներ իրենց դրական արձագանքներն են թողում մեկնաբանություններում եւ անհատական նամակներով, եւ խնդրում են այլ ավելի զարգացնել այս կարևոր ծրագիրը։ Իմիջայլոց ասեմ, որ նույնիսկ մենք նամակներ ենք ստանում, որ մենք թվերը արդեն սովորեցինք, արդեն ուզում ենք տառերով գրել, այդ դրա համար էլ մենք ստեղծել ենք մյուս ձևաչափը, գուշակիր բառը, որտեղ մի հատվածում ներկայացված են գաղափարագրերը, քանի որ Վանի թակավորության սեպագրում յուրաքանչյուր կարևոր երևույթից առաջ պետք էր դրվել համապատասխան գաղափարագիրը, օրինակ եթե գրեինք Աստծո անուն, պարտադիր դիմացը պետք է Աստծո գաղափարագիրը լիներ, քաղաքի անուն, քաղաքի գաղափարագիրը, եւ այդպես շարունակ, եւ այստեղ դրված են խառը վանկեր ու վերևում 3 բառեր, որոնք սկսում են գաղափարագրերով, եւ մեր հետեւորդները պետք է գուշակեն, թե ինչ բառերի մասին խոսքը գնում, եւ պետք է ասեմ, որ նրանք բավական լավ հմտությամբ կարողանում են այս կարևոր, ուրեմն, ձևաչափը եւս հաղթահարել, եւ այսօր եւս նման մեզ հետաքրքիր, ուրեմն, մի խաղ, կրթական խաղ է սպասելու, այնպես որ հետեւեք մեր Facebook-յան էջին եւ ասեմ, որ մենք պարբերաբար զարգացնելու ենք եւս այս ձևաչափը։ Ես ուզում եմ խոսել նաեւ նոր ծրագրի նախագծի մասին, որը մենք շուտով կսկսենք, գրեթե ամիսը 2 անգամ։ Ձևաչափը կոչվելու է Արքաներն Արարատի երկրի։ Մենք գիտենք, որ Ուրարտուի BIN-ական տերության Վանի թակավորության ուրեմն անվանումներից մեկը Արարատի հենց երկիրն է, Արարատի թակավորությունը, եւ այս ձևաչափը վերաբերվելու է Արարատի երկրի արքաներին, սկսած Արամուից, և ամեն մի հաղորդում
շատ հետաքրքիր նաև ուղեկցող նյութով, գիտահանրամատչելի կերպով պատմելու է այս կամ այն արքայի մասին։ Իդեպ դուք ստանալու եք նաև տեղեկություններ, որոնց մասին կարծում եմ, որ երբևէ չեք լսել կամ չեք կռահել, որ կարող եք նման հետաքրքիր տեղեկությունների մասին տեղեկանալ։ Օրինակ, շատերը գիտեն, որ արգիշտի առաջին արքան, հզոր արքան, Մենուայի որդին հենց անմիջական ժառանգն էր Մենուայի, բայց արի ու տես, որ Մենուայի ըստ երևույթին ավակ որդին էր Ինուշպուան, որը ըստ երևույթին նաև ամենայն հավանականությամբ կարճ ժամանակ ժառանգել էր գահը, բայց ինչ-ինչ հանգամանքների բերումով հետո արքա դարձավ արգիշտի թագավորը և ստեղծեց, նաև կառուցեց նշանավոր Էրեբունի ամրոցը։ Այ օրինակ մի հատ շատ հետաքրքիր հաղորդում ենք մենք ունենալու Ինուշպուայի մասին, կամ օրինակ արքայազն Մելարտուայի մասին, որը ապստամբել էր իր հայր ռուսա առաջինի դեմ, որի մասին քչերը գիտեն։ Հետևեք մեզ և նաև դուք կարող եք նաև ականատեսը լինել այս հաղորդումներին։ Բնականաբար մենք նաև մեր Facebook-յան էջով գիտահանրամատչելի այսպես ֆորմատով, ընկալելու ֆորմատով փորձում ենք նաև հանրահռչակել հուշարձանները չվնասելու այս կարևոր ուրեմն սկզբունքները, և դրա համար նման մեթոդներ ենք օգտագործում և շարունակելու ենք նաև նման մեթոդներ օգտագործել։ Կորոնավիրուսի պատճառով մենք մի փոքր հապաղեցինք, բայց կարծում եմ շատ շուտով մոտ ապագայում մեր հուշարձաններում կդնվեր նաև արգելակող զգուշացնող ցուցանակներ, թե ինչ չի կարելի անել տվյալ հուշարձանում։ Այսքանն էր թերևս, շնորհակալություն, եթե ունենաք հարցեր, սիրով կարող եք դիմել Էրեբունի պատմահնագիտական արգելոց թանգարան, գրել մեր մեյլին, մեր Facebook-յան էջին, զանգահարել մեզ, նաև ասեմ ենք, նաև կայքի վրա ենք աշխատում, և ասեմ, որ արդեն մայիսի 19-ից գործելու է Շենգավիթ, Էրեբունի կարմիր բլուր հնավայրերը, և դուք կա հնարավորություն ունեք այցելելու այս հնավայրեր, որտեղ շատ գեղեցիկ մթնոլորտ է և գեղեցիկ գարունը կարծես ներդաշնակվել է հնամյա, հազարամյա այս կառույցների հետ, ինչը կարող եք տեսնել նկարներում, այնպես որ բազմի թողեք հնարավորությունը մայիսի 19-ից այցելելու Էրեբունի, Շենգավիթ և կարմիր բլուր հնավայրեր, գիտենք, որ կարելի է արդեն արտակարգ դրության ժամանակ այցելել բացօթյա պատմամշակութային հուշարձաններ։ Նորից շնորհավորում եմ ձեզ այս կարևոր օրվա կապակցությամբ, առողջ եղեք, լավ եղեք, մինչ նոր հանդիպում բոլորիս։